ես նորից կուզեի ուշադրություն հրավիրել դեպքերի հաջորդականության վրա, ուրեմն Սուրմալուի պայթյունից անմիջապես հետո հայտնվում է Պեգովի գրառումը, որտեղ սլակները ուղվում են սասնածռերի վրա, իբրև թե սասնածռերը նման հայտարարություն արել, որ իրենք ահաբեկչության հեղինակներ են։ Այս անհեթեթությունը առաջի հայացքից բոլորի համար պարզ է, որ շատ արագ կարելի է ստուգել, արել են սասնածռերի նման հայտարարություն, բնականաբար չի եղել, ուրեմն անհեթեթ հայտարարություն, բայց քանի որ Պեգովն է, հայտնի սադրիչն է անում, այդ ամեն ինչը տարածվում է, աղմուկ է սկսվում, ուշադրությունը հրավիրվում է մեր վրա։ Եվ ուշադրություն դարձրեք, հայտարարություն այդ ընթացքում մենք դեռ չենք արել, այսինքն ԱԺԲ-ն այդ ընթացքում որևից է հայտարարություն չի արել, թե ով սա ինչ արարք է, ով է արել եւ այլ եւ այլն։ Դրան հետևում է արդեն միայն դրանից հետո, երբ որ ոչ մի ուրիշ երկրի, ոչ մի ուրիշ գործակալություն կամ բան ոչ ոք չի մեկնաբանել, թե ինչ է կատարվել, հա, միայն Բեկովից է գալիս, մենք գիտենք, որ Բեկովը դա առանձին անհատ չի, դա Գաբրելյանը վի, որը նույնպես ծառայում է այսօրվա հայտնի ռեժիմին Կրեմլի, քարոշչական մեքենայի մի մասն է, ուրեմն իրենցից սկսվել է մի պրովոկացիոն սադրիչ ընթացք, հետո մենք բնականաբար դիտում ենք ընթացքը, բոլոր քաղաքական իրադարձությունները, որը նշեց Հայկը, սկսած Թեհրանի հանդիպման ժամանակ հնչած ուրեմն խնդրից, որ Իրանը չի հանդուրժի սահմանի փոփոխություն Հայաստանի հետ, Հայաստան հայտնի մարդկանց այցելությունները, թե Միացյալ Նահանգներից, թե Ռուսաստանից, թե Իրանից, այսինքն շատ կարևոր ինչ-որ բան է տեղի ունենում, չէ՞, Հայաստանում, բոլորի համար ակնհայտ է, բոլորի ուշադրությունը վևերված է սահմանի վրա, դարպասի վրա, Սյունիքի, և էթնիկ զտումներին, որոնք ժամկետ է դրված օգոստոսի 25-ը, և այդ ընթացքում անընդհատ հնչում են պայթյունների, ուրեմն հայտարարությունները, որ հիմա պիտի պայթի սա, պիտի պայթի նա և այլն, և հետո պայթյուն է տեղի ունենում, հիմա տեսեք, արդյոք ես բոլորը պատահական են, չի կարող պատահականություն, մենք իրավունք ունենք, և որից է ուժ, իրավունք ունի այդ ենթադրություն անել, հատկապես այն պարագայում, երբ որ աշխարհի երկրները, զարգացած երկրները, դեմոկրատական երկրները հերթով բան են անում, հայտարարում են, որ Կրեմլում նստած է ահաբեկչական իշխանություն, եւ այդ ահաբեկչությունը ոչ միայն պատերազմով է արտահայտվում Ուկրաինայում, այլև աշխարհի դեմ էներգետիկ ահաբեկչություն է տեղի ունենում, պարենային ահաբեկչություն է տեղի ունենում, մենք իրավունք չունենք ենթադրել, որ այդ նույն ահաբեկչությունը կարող է Երևանում արվել, իհարկե իրավունք ունենք, այստեղ խոսք է ազատության քաղաք, եւ ինչպես Հայկը ճիշտ նշեց, այստեղ արվել է ենթադրություն, որտեղ մենք չենք կարող ապացուցել, որ այդ գործը, որտեղ դրա համար հետաքննություն է պետք, մարմիններ են պետք, այդ մարմինները մենք չունենք, և Հայաստանը այսօր զարթված վիճակում է, հազիվ թե կարողանա նման հետաքննություն անցկացնել, ուրեմն ինչ է նշանակում, որ փորձ է արվում լրացնելու, ինչպես ասվեց, ազատ խոսքը Հայաստանում, այդպես կոպիտ ձևով, հիմա արդյունքում պարադոքսալ ձևով իսկապես ազգային ժողովրդավարական բևեռի և սասնածռերի հեղինակությունը աճում է ժողովրդի մեջ, որտեղ ոչ ոք չի խոսում այս հարցերի մասին, լրջորեն չի բարձացնում հարցը, չի վերլուծում այնպես, ինչպես մենք ենք վերլուծում, և բնականաբար հայտնվում են ինչ-որ այլ քաղաքական մեկնաբաններ, ընդ որում ոչ միայն Ռուսաստան, այլև հիմա այդ մեկնաբանները սկսում են խոսել նաև Միացյալ Նահանգներից, իդեմս Չիբուխջանի, որ գիտեք ինչ ժողովուրդ, տեսեք արդյունքում բարձրացավ ԱԺԲ-ի և սասնածռերի հեղինակությունը, նշանակում է Ռուսաստանը կրկնակի խաղ է վարում, ուզում է բարձացնել այս ուժերին, որտեղ իրենք ծառայում են իրեն, վաղը իրանք սան կեղծ արևմտամետ ուժեր են, այսպես ինչպես իրենք փորձում են մեզ մեկ, այո, հիմա այս տրամաբանությունը շատերը որպես կուտկուլ են տալիս, բայց ես հիմա նույն տրամաբանությունը կիրառեմ Ուկրաինայի համար, տեսեք, ռուսական գաղտնի ծառայությունների, կաշարված գաղտնի ծառայությունների վատ աշխատանքի պատճառով հետադարձ կապը Ուկրաինայից Մոսկվա և Կրեմլ հանգեցրեց նրան, որ
ուրեմն պարադայս գեստներով գնում էին Կիև գրավելու այդ զորքերը 72 ժամվա ընթացքում, հա? Եվ այդ ընթացքում Զելենսկու հեղինակությունը, որը այդքան էլ բարձր չէր պատերազմից առաջ, հաշված օրերի ընթացքում Զելենսկի սկսեց դառնալ շատ ավելի բարձր հեղինակության տեր։ Դրանից ուրեմն պիտի ըստ Չիբուխչյանի տրամաբանության եզրակացություն անել, որ Ռուսաստանը հատուկ բարձած հարցակվեց Կիևի վրա, հետո նահանջեց, որ Զելենսկու հեղինակությունը բարձացնի, որ հետո Զելենսկին լավ ծառայի Ռուսաստանին։ Այս տխմար տրամաբանությունը փորձեն անում կերակրել մեր ժողովրդին և դրանով ցույց տալ, որ այտեսեք, քանի որ բարձրացավ հեղինակությունը այս ուժի, ուրեմն դա այն ուժն է, իրենց ծառայող ուժն է։ Այս սա, գիտեք ինչ, կարելի է մտածել, որ մարդը այնքան միամիտ է, որ չի կարողանում հասկանալ այս տրամաբանության արատավորությունը, բայց օրինակ անձամբ ես կարծում եմ, որ Չիբուխչյան միամիտ չի, ինքը իսկապես ինտելեկտուալ կարողություններով հազվագյուտ լրագրող է, այն կասկածները, որ ես ունեմ, իր բարայականությանն է վերաբերվում, իր լրագրողական էթիկայի այն խախտումները, որ ինքը թույլատրում է։ Եթե ես սխալվում եմ, ապա ես այսօր հենց հիմա հայտարարում եմ, պարոն Չիբուխչյան, եթե դուք պատրաստ եք բանավեճի մեջ մտնել ազգային ժողովրդական բևեռի անդամների հետ, մենք պատրաստ ենք ոչ թե լրացնել փաստերը, կիսատ ներկայացնել ձեր դիենթադրությունները, այլ հնարավորություն տալ բանավեճի ընթացքում ճշմարտությունը պարզելու։ Խոս գնաց Արմեն Չիբուխչյանի մասին, ես կարծում եմ ժամանակն է, որ հայ ժողովուրդը սկսի հասկանալ, թե ովքեր են ընդհանրապես բլոգերները, ինքնահռչակ քաղաքական վերլուծաբաները եւ այլն։ Պարոն Չկազյանը շատ ճիշտ բան ասեց, Չիբուխչյանին ասում են, ինքը իրեն ասում է վերլուծաբան, Չիբուխչյանը լրագրող է, վերլուծաբան չէ, չունի քաղաքագիտական կրթություն, որքանով ես եմ տեղյակ, եթե չեմ սխալվում, և պլատֆորմները իր օգտագործում է կոնկրետ ագիտացիայի համար։ Հիմա ես իրեն հանդիպել եմ Լոս Անջելեսում, պիտի անկեղծ բացահայտում անեմ, մի քանի ամիս առաջ հանդիպեցի, որ պայմանավորվեցինք հանդիպել սրճարանում, հանդիպեցինք և ես ուզում էի հասկանալ, թե որն է իր վերաբերմունքի պատճառը դեպի մեզ, ոչ ճնշման էլեմենտ կար այդտեղ, ոչ բան, ուղղակի պարզ ուզում էի հասկանալ, որովհետև արդեն զզվել էի այն հարցերից, որ մարդիկ, միամիտ մարդիկ գալիս են ասում են, բայց Չիբուխչյանը լավն է, չէ, բայց լսեցիք Չիբուխչյանին բան, հա, և խոսելով իր հետ, այդ մարդը ինձ հստակ հասկացրեց, հիմա ես բառացի չեմ կարող ցիտել մի քանի ամիս տեղ ունեցած խոսակցության մանրամասները, որ ինքը Նիկոլ Փաշինյանին չի մեղադրում որևէ այլ բանում, քան միգուցե, որքան հիշում եմ, իր արտահայտած միտքը էներ թուլության մեջ և մասնակի նաև հիմարության մեջ։ Սա իմ տպավորությունն է և իմ հիշողությունն է այդ մեր հանդիպումից։ Ընդհանրապես այդ մարդու մոտ ես տեսնում եմ խիստ նպատակաուղված պրոպագանդայի աշխատանք, և ինձ մոտ կասկածները նաև հարուցում են, որ ինքը աշխատում է մի հեռուստաընկերությունում, որտեղ ես չեմ կարծում, որ իրեն այսպես ձևակերպեմ, հիմա դուք հասկացեք ինչ ուզում եք, չեմ կարծում, որ իրեն լավ են վճարում, բայց ինքը ապրում է բավական բարեկեցիկ Լոս Անջելեսում և հետաքրքրականորեն ապրելով Ամերիկայում, ըստ էության պրոքսիով ստացվում է, որ գոնե համաձայն մեր ենթադրության, իր աշխատանքը մենք ենթադրում ենք, որ ծառայում է Ռուսաստանի և ռուսական շահերին։ Պետք է հասկանանք, որ այս բլոգերները, բաները ընդհանրապես գերակշիռ մեծամասնությունը, նրանց, ովքեր ունեն հանրային հարթակներ այսօր, կարծում եմ, տպավորությունս է, որ գնված են կամ Կրեմլի կողմից, կամ Փաշինյանի կողմից, Փաշինյանական ռեժիմի կողմից։ Դա տպավորություն է, դա վերլուծության և իրենց աշխատանքին հետևելու գոնե իմ այսպես հանրագումարային արդյունքն է տպավորության և կարծիքի առումով։ Եվ պիտի ասեմ, որ եթե մարդը չի մեղադրում Փաշինյանին գրեթե ոչնչում, ինձ մոտ մեծ հարցեր են առաջանում այդ մարդու անաչառության վերաբերյալ, մանավանդ տեսելով իր կենսապայմանները։ Եվ հուսով եմ, որ Արմենը
կունենա այդ քաջությունը, օրինակ Գարեգին Չուկազյանի հետ բանավիճելու իր եթերում, վստահ եմ գրեթե, որ ինքը հիմա կսկսի էս իմ հայտարարություններից հետո առավել թափով հայհոյա խոսել մեր հասցեին, առավել խելացի երևալով միաժամանակ, որտեղ դե գիտեք, մեր միամիտ հասարակությունում բերանը բաց լսում են մեկին, որ մի քիչ գեղեցիկ բառեր է իրար կապում, և ինչպես Չուկազյանը ասեց, որոշակի կարողություններ ունի, որոնք օգտագործվում են ըստ մեր կարծիքի ոչ մաքուր դրդապատճառներով և նպատակներով. Բայց չֆիքսվեմ այդ մի մարդու վրա, հասկանանք, որ գործում է ընդհանուր պրոպագանդիստական մեքենա և բավական է մենք կուլտանք պրոպագանդիստական աղբը։ Հասկացեք, որ ամբողջ դաշտը այսօր աշխատում է ազգային ժողովրդական բևեռի դեմ, պատական չի, որ կիրառում են Սասնածռեր անվանումը, թեև բևեռը շատ ավելի մեծ ընդգրկում ունի, քան Սասնածռերը, որպիսի անընդհատ նեգատիվ կոնոտացիաներ ստեղծեն, այդ նեգատիվն էլ իրենք են ստեղծել։ Իրականում ոչ մի նեգատիվ էլ Սասնածռերի մեջ չի եղել, չկա և չի լինելու։ Սա հասկանանք, արձանագրենք և անցնենք առաջ, ընդհանուր հայտարարի բերելով, նախապատրաստվում է ինչ-որ մի բան, և սրանք այսպես հրետանային նախապատրաստություն են, այդպես ասենք։ Եվ շեղում են գլխավոր ճակատից։ Այո, և շեղում են գլխավոր ճակատից, գլխավոր ճակատը հայրենիքի հանձնումն է։ Բաժանորդագրվեք Armdeli լրատվական կայքի նոր YouTube-յան ալիքին։